Էս կոր եք գնում, որ չեք վախենում։ Վերադարձի մասին էլ չեք մտածում։ Օխր, մի բան ձեզ ասեմ, ես միշտ հիանում եմ ձեր նուրբ ճաշակով։ Ձեր հագու կապը այնքան գեղեցիկ է, համահունչ, նորաձև, արիստոկրատ։ Չնայած այդ վերջինը ավելի շատ ձեր բնավորության հետ է կապված, բնությունն է ձեզ այդպիսին ստեղծել, գիտեք։ Ու մի բան էլ ձեզ ասեմ, էլի, այն գիտեք, դուք ինչ եք, այն որ ասում են, մի րոպե, հա, կապույտ արյուն։ Այ մարդիկ ձեզ որ տեսնում են, ասում են կապույտ արյուն է։ Այդ դեպքում նայեք և օրինակ վերցրեք, թե ինչպիսին պիտի լինի կինը։ Ձին։ Չունենալ քեզ, բռնվում ենք, աղջիկ ջան։ Լսի հո, պլստացինք։ Համ էլ մարդուն լավություն արեցինք, չի գնա այսօր ներվերը ուտի։ Գրաս կգամ, սրա մարդը իր հետ չի քնում։ Դրա համար էլ գալիս է սենց կատաղած ընկնում է մեր ջանը։ Այսօր, լսի, իմ օգնությամբ ինքնագնահատականը բարձրացավ։